Ստացվում է, պարոն Վարդազարյան, որ ԱԱՑ-ը տնօրենի տեղակալը խուսափում է գալ եւ պնդել իր ցուցմունքը այստեղ առերես։ Ուրիշ բառ չեմ կարողանում գտնել, բայց փաստը արձանագրվում է, որ Անդրանիկ Սիմոնյանը խուսափում է դատարան գալուց, պատճառները զանազան կարող են լինել, այժմ չեմ ուզում դրան որևէ որակում տալ։ Եվ իսկ նշվել է այնտեղ ինչով է ծանրաբեռնված, օրինակ, գիտեմ, առավոտից երկուն Սատանա են բռնում, ռուսական ԿԳԲ-ի գործակալներին բացահայտում, հետո հերքում, ասենք ներքին թշնամիներին են մաքրում, ասենք լյուստրացիա են անում, ինչ որ տես կա նկարագրություն, որ նաև դատարանի համար հիմք կլինի, որ շատ հայրենանվեր եւ կարեւոր առաքելությամբ է ծանրաբեռնված, եկեք չկտրենք այդ մարդուն գործից։ Որևէ պատճառաբանություն, թե ինչով է ծանրաբեռնված, գրության մեջ նշված չէ։ Իմ պաշտպանական կողմը, փաստաբանը, ներկայացուցիչը, պաշտպանը Արամ Օրբելյանը ընթերցեց ազգային անվտանգության ծառայության մասին օրենքի այն դրույթները, որով որ ֆիքսված են այն գործառույթները, որը իրականացնում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալը, սակայն և նշեց, որ այս գործառույթներից որևէ մեկը չի նշել, որը որ անհնարինության հիմք է ստեղծում, սակայն նախագահ դատավորը մի աննկարագրելի ուղղակի զավեշտալի հայտարարություն արեց, որ կան գործառույթներ, որոնք գրված չեն օրենքում, բայց ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալը այդ գործառույթներն է իրականացնում։ Ըստ դատավորի, փաստորեն կա Հայաստանում մի պետական մարմին, եւ պետական մարմնում կա ղեկավար աշխատող, որը որ գործառույթներ է իրականացնում, որոնք նախատեսված չեն օրենքով եւ ինքը դրա մասին գիտի, այսինքն նախագահ դատավորը դրա մասին տեղյակ է։ Ասենք որ քաղաքական պատվեր կատարել երևի, հա, դա նկատի ունի, դուք ինչ եք հասկացել դրանից, ինչ որ մարդկանց դեմ ցուցմունք տալ, հետո պաշտոնը բարձրացնել կտրուկ, դառնալ այլ պաշտոնի, այտենց այդ գործառույթները թե մի քիչ ուրիշ։ Ես հասկանում եմ ձեր հեգնանքը, սակայն չեմ ուզում այս պահին որևէ կերպ մեկնաբանել դատավորի խոսքերը, դատավորի բառերը, եւ եթե այսօր բարձանակ դատական նիստերի դալիջ եւ հետեւեք դատական նիստին, այսօր մենք նախապատրաստել ենք դատավորին ինքնավարձակ հայտնելու միջնորդություն եւ ով է դատավորը? Վահե Դոլմազյան։ Եվ այդ միջնորդության ընթացքում դուք տեղյակ կլինեք, կտեսնեք, թե ինչ հիմնավորումներով ենք դատավորին ինքնավարձակ հայտնելու։ Մեքենան ճանապարհտան կանցնի, շարունակենք, պարոն Վարդազարյան։ Եվ մի բան էլ, հիմա ծանրաբեռնվածության առումով, եթե ԱԱՑ-ի տնօրենի տեղակալն այդ աստիճանի խիտ ծանրաբեռնված, որ չի կարող մեկ ժամով գալ, օրինակ, դատարան իր ցուցմունքը պնդել գնել, բայց ԱԱՑ-ի տնօրենը Արմեն Աբաժյանը ինչ աստիճանի ծանրաբեռնված կլինի, օրինակ, այդ հարցը քննարկել են, կարող է ինքն էլ օրինակ ընդհանրապես քիչ ծրփելու ժամանակ չունեին, որ մնացած անձնական հարցերը զբաղվել, ամբողջ օրը մնում ԱԱՑ-ում է։ Իմ պաշտպան Ունան Բաբայանը նաև դրա մասին է նշել, որ մի քանի տարի առաջ նույնիսկ խիստ ծանրաբեռնված գրաֆիկով վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացավ Երևան քաղաքի, այն ժամանակ Երևան քաղաքի Շենգավիթ նստավար մեկ դատական նիստով եւ վկայի կարգավիճակով ցուցմունք տվեց, նույնիսկ խիստ ծանրաբեռնված լինելով վարչապետը կարող է ներկայանալ դատարան եւ ցուցմունք տալ, բայց ԱԱՑ տնօրենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանը խիստ ծանրաբեռնվածության պատճառով չի կարող ներկայանալ եւ հետեւաբար դա հարգել է եւ հետեւաբար ըստ դատարանի եւ հետեւաբար դա ստեղծում է անհնարինություն։ Նման բան ուղղակի չի կարող տեղ ունենալ։ Պարոն Վարդազարյան, միշտ այդպես տպավորություն եղել կամ խոսվել է, որ ԱԱՑ-ն ինչ որ ԱԱՑ-ից կոնկրետ մարդիկ կուրացիա են արել նաև դատական համակարգը որոշ դատավորների, ձեր կարծիքով այս այդ դեպքերից մեկն է, որ դատավորը կամ դատարան առհասարակ ուղիղ ենթարկվում է ԱԱՑ-ի հրահանգներին կամ ճնշումներին, դրա համար է այդպեսի ձևակերպումներով արդարացում չգալը։ Կոնդել կամ փաստեր ներկայացնել դրա վերաբերյալ այս պահին չեմ կարող, դա երևի հետագայում նախաքննությունը կամ դատաքննությունները ցույց կտան, բայց հետևելով մամուլում տեղ գտած նյութերին,
ըստ մամուլի, հա, նորից եմ ասում, իմ միտքը չի, ես ընդամենը վերարտադրում եմ այն ինչ որ կարդացել եմ մամուլում, որ կոնկրետ դատական իշխանության նկատմամբ վերահսկողություն, այսպես կոչված չակերտավոր վերահսկողություն կամ կուրացիա իրականացնում է Անդրանիկ Սիմոնյանը, իսկ հակակոռուպցիոն դատարանը ամբողջությամբ նրա տնօրինության տակ է գտնվում։ Դե հետո ասում եք, ինչի այդքան մարդը զբաղված, պատասխանեցիք։ Հա, եթե գտնում եք, դատական համակարգի վերահսկելով զբաղված, եթե գտնում եք, որ դա էր ինքն պատասխանը, եթե գտնում եք, որ դա էր ինքն պատասխանը, ապա պատասխանեցի։ Ինձ օրինակը բավարար էր, եթե դատավոր լինեի։ Հա, հնարավոր է։ Լավ, պարոն Վարդազարյան, նիստի ժամանակ արդեն մնացածը կհասկանանք դեռ։ Լավ, լավ։